ne kadar mı? Asem yeter şenku martik kan voruzum en galan 22 26 27 Erik Malyani anban tatunun ditelu humorat fasog nerkatsuma hametsek tomsetnen 1000 1200 dram Aspas martun bole Ove dobelush inka chesni ait avoy vra ayn amen inch arkavor e aprelu hamar Ներկայացում ենք կարել ընկել կրակը Հայրը ստոպը գցում է մի կողմ, ասում է գնացեք։ Գնացեք, ես ոչինչ չունեմ։ Բայց այդ տեղը որ ոչ մի մտածում արդեն։ Հայր, իսկ դու։ Այստեղ երբ ես վերադառնամ, այդ ես կգտնեմ քեզ, թե չէ։ Թե քո ոսկորները կգտեն արդեն։ Վերջերջում ինքն է, ի՞նչն է կյանքի իմաստը։ Ոնց էր եմ։ Ոնց էր եմ։ Ոնց էր եմ։